Մեծխրի արխիս այնպորմացիո Սամսախուրի պիրդապիր էթերշի բրունդեպը ախալամբեպս որսած է նինո Վարդոսանի ձգագացնովտ։ Սախախո դամցուերի դապիրեպաս ասրուլեպս դա թենգիս գունավա սակմիշ ես ծավլասից Պիրոլի սակմե, հոմտաց մետ ավին տերեստե բոտի, իկն է բոտա կախմավոր է բոլի տակավերբի մատ չորիս գունավաս, ախալայաս, կալանդածիս, տաս վարամդենի մե, երի սակմե, ամիշե սախիպ չվեն, ուկեշ ես ավամիսի մոտխոն Իրոլի դավալեպա անմարդուլեպիտ արիս ասեպեր կացեմուլի, իսարգ է բոշեմ թխեմից արմոգիտ գինոտ չեմի մոհատգիլ է, բատոնի պատա, բելթած է, ռոմելից ուխեմ ձղանել էպս հիալ ուրատ օպիս, որետ մոհատգիլի արիս իսպերի ռոմել Մաս մետիաստան ուպրո մետի ախլով ուրդի երտովը բիտա տանամշոն բուբար ատկվանունդա, ասև է առասանդորով որգանիզացի եվթան, չույն ասև է գեգմեղթ առասանդորով ուպլու ադամցուլի որգանիզացի եպիս ծարմատգին Սակարթոլոս պրեզիդենտի Ստրասբուրգշի Եվրոսապճոս գեներալուրմ դիվան շեղտա Միխել Սահակաշիլ մադատ որբիորդ իագլանդմա Սակարթոլոշի միմդինար է պոլիտիկուրի պրոցեսը բիդա գանքործի էլ է բուլի ռեպորմ է բիգանիխիլես Չոյն իսուրույլի է նորմալուրի Եվրոպուլի պրոցեսի վացար մոտ, չոյն արձուս պոլիտիկուրի դաչումպը վիս դոնեզ է մողթես ռայիմ է, հարամետ է Եվրոպուլի ստանդարդը պիս դացույն գակ է տես խոյլապերի, չոյն Եվրոպիս նացիլի վարդ, դա գույնդա Եվրո կավշիրիսա դա Եվրո Ատլանտիկուրի ինստիտուտիս նացիլից գաղթեց, դա ամիստույս բեյուրի ռամե ունը գավակեցոտ։ Մունիցիպալուրի տրանսպորտիս մձղոլեպիս խելպասի կլավ դապիրիս պիրեպիս թեմ ատպիլիսի սակրեբուլոշի տրանսպորտի սակիտխեպզը դղերսա տրանսպորտը կոմպանիա, Մետրոպոլիտենիս պրոպկավ շիրեպի դա պրակցիա կարդուլի ոտնեպատ Ձալենց ավետ դգաս խազգասմիտ իկվետևա ունդոբլովի սակիտխի խեմձղանոլովածադա դակիրովոլ ադամյանև շորից։ Դա իս արիս ձիրիթադի միզերիս լեպիս գանոլբաշտ ագրոլի պրոբլեմ է բրոմ արձխտև ոտ է ակամդե։ Հելպասերպիս մատեպաստան դակավշիրեմից, սատը չվեն պրոպկավշիրեմի դա մատ շորիս, առապրոպկավշիրի սեղրեմից, Մետրոպոլիտենից դա իրկվարով ուկե ալտովուսի սեղրեմից, առասամարդիանովից գամո, ես առասամարդիանովը գամո իխատեպա Սանտրադիաշի պիրուելի բագաբաղիս բազազը շեզգուդուրի շեսած լեպլուվեպիս մքոն է բավշտատ գիս սենտրի պրոբլեմեպս վերագուարեպս, ճանդացույ սամինիստրով թորմետ մոզարձ աստլարյանի վաղուչերի թա պինանսեպս հատսակմարիս Պրոբլեմը երդի կովս ծենտրալորը կատվովիս պրոբլեմը, առավին է դավստելովա չեն ընխրիվի խոմովի ձիետ մեծ արմեպի մագրամ թանխավի ուջիրը, չոսան գարիշ է սամցուխարոտ ու սամասիլ արիս մետի ամժամատ արսիս։ Նորմալուլա դալակ դեպիան, մասավլեմլեմից նորմալուլա թիկցնով են թավուսով, մեզ թավիս թավատ, մեր իրսետի սամապս, ամբավշերս ուզրում ուտավ ուզրում էլ ու կադա ադգիլ է բանշում։ Այս մոմսախուրը բարի միրմուլի սոցիալ մոմսախուրը բիս սիղարվիս պրոգրամիս կուլած։
თოვლის და ყინვის გამო საქართველოს რეგიონებს ელექტრომომარაგება არ შეეზღუდება. ენერგოპრო ჯორჯიაში აცხადებენ, რომ ტექნიკური ჯგუფი საგანგებო რეჟიმზეა გადასული და ნებისმიერი მოსალოდნელი შეფერხების შემთხვევაში პრობლემა მალევე მოიხსნება. ამ დროისათვის ყველა რეგიონს ელექტროენერგია შეუზღუდავად მიეწოდება. საქართველოს რეგიონების ენერგომომარაგების მხრივ პრობლემა ჯერჯერობით არ ყოფილა, არც ერთ რეგიონში განსაკუთრებული შემთხვევა არ ყოფილა, თუმცა ენერგოპრო ჯორჯიას ტექნიკური სამსახური საგანგებო რეჟიმშია გადასული, იმისათვის თუ უამინდობის გამო გამოწვეული რაიმე მოულოდნელი ავარია ან დაზიანება მოხდება, რაც შეიძლება სწრაფად და ეფექტურად მოხდეს რეაგირება და აღდგენითი სამუშაოების დაწყება. ეს იყო ამ დროისთვის ბოლო ინფორმაცია, ვრცელი გამოშვებით ჩვენ სამსაზე დაუბრუნდებით, დაგველოდეთ.